Hallelujah. Amen. Amen. Well. We have come. Մենք հասել ենք What hunger? ինչպիսի քաղց, ինչպիսի քաղց։ Wow. We've come. Մենք հասել ենք անկոտրում հոգի դասընթացի վերջին 12-րդ դասին, այն զորությունը, որն անհրաժեշտ է երբեք չհանձնվելու համար։ Այս դասը կոչվում է երբեք չհանձնվես։ Ինձ դուր է գալիս սա։ Այն համապատասխանում է գրքի 16-րդ, 17-րդ եւ 18-րդ գլուխներին, եւ եթե դուք նստեք, մենք անմիջապես կսկսենք։ Ես կարդալու եմ մեսիջ Աստվածաշնչից Մատթեոսի 10-րդ գլխի 22-րդ խոսքը։ Սրանք Հիսուսի խոսքերն են։ Մի դադարիր, մի հանձնվիր։ Քո բոլոր ջանքերն արժեն այն ամենը, ինչ դու կստանաս վերջում։ Միթե սա հրաշալի չէ։ Սա մեսիջ Աստվածաշունչն է Մատթեոսի 10:22-ը։ Ես ցանկանում եմ կարդալ սա եւս մեկ անգամ։ Մի դադարիր, մի հանձնվիր։ Քո բոլոր ջանքերն արժեն այն ամենը, ինչ դու կստանաս վերջում։ Ոչ ոք չի կարող ստիպել ձեզ նահանջել։ Միայն դուք կարող եք կայացնել այդ որոշումը։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք մտածեք այդ մասին։ Ոչ ոք չի կարող ստիպել ձեզ նահանջել։ Աստված երբեք չի անի դա, իսկ սատանան չի կարող։ Միայն դուք կարող եք կայացնել հանձնվելու որոշումը։ Հաղթողների վարձքը թե այս կյանքում, թե հաջորդում շատ ավելին է, քան այն նեղությունն ու դժվարությունը, որին մենք հանդիպում ենք։ Ինչպես ասաց Հիսուսը, քո բոլոր ջանքերն արժեն այն ամենը, ինչ դու կստանաս վերջում։ Հիսուսը կանխասում է անչափ ցավալի մի փաստ, որ տեղի կունենա վերջին օրերում։ Մատթեոսի 24:10-ում նա ասաց. շատերը կհանձնվեն։ Երևի նրա սիրտը կոտրվում էր, երբ նա ասում էր այս խոսքերը։ Ցավոք այն մարդիկ, ում նա այնքան շատ է սիրում, ում համար նա վճարել է այնչափ մեծ գին, այսինքն իր կյանքը վերջին օրերում հանձնվելու են։ Ցավալի փաստն այն է, որ Աստված տվել է մեզ իր զորավոր շնորհքը ոչ միայն մեզ դժվարությունից հանելու համար, այլ որպեսզի մենք դառնանք ավելի ուժեղ, իմաստուն եւ պտղաբեր, քան այն ժամանակ, երբ մենք նոր ենք բախվել մեր դժվարությանը։ Շատերը կնահանջեն ճիշտ հեռանկար չունենալու պատճառով, նրանք պարզապես զինված չեն լինի։ Նահանջը դրսևորվում է տարբեր պատճառներով, սակայն ամենից հաճախ խնդիրը փոխզիջումն է, որն անկոտրում բառի հականիշն է։ Հիշեք այն տեսիլքը, որ ես պատմում էի առաջին գլխում։ Այդ մարդը ջանք էր գործադրում։ Նա նավակի մեջ էր եւ մեծ ջանքով գնում էր հոսանքին հակառակ։ Նա պետք է թիավարեր աշխարհի հոսանքին հակառակ, որպեսզի հասներ իր կյանքի կոչմանը եւ տարածեր արքայությունը։ Այս աշխարհը հոսանք ունի։ Դա այս աշխարհի օդի իշխանի հոսանքն է։ Աստծո արքայության մեջ առաջընթաց ունենալու համար դուք պետք է ջանաք հակառակ գնալ դրան։ Ահա թե ինչու էր Պողոսն ասում. հետևում եմ դեպի վերին նպատակը։ Նա չասաց թռչկոտելով գնում եմ դեպի վերին նպատակը, նա ջանք էր գործադրում։ Ինչը նշանակում է, որ կար հակառակություն եւ ընդդիմություն։ Դժբախտաբար այդ մարդը ցած դրեց իր թիերը, որովհետեւ նրա զորությունը, որ խորհրդանշում էր նրա հավատքը, վերջացավ։ Թույլ տվեք մի բան ասել։ Աստված հավատք է տվել անցնելու համար յուրաքանչյուր դժվարություն, որ կհանդիպի ձեզ։ Նա տվել է ձեզ ամեն ինչ հաղթահարելու համար ցանկացած դժվարություն։ Ամեն։ Եթե մենք ցանկանում ենք քայլել Աստծո հետ, դրսևորել նրա արքայությունը եւ ակնառու դառնալ հանուն նրա փառքի, ապա պետք է հակառակ գնանք այս աշխարհի հոսանքին։ Մենք պետք է անկոտրում կերպով հարենք Աստծո իմաստությանը։ Փոխզիջումը տարբերակ չէ մեզ համար։ Անմիջապես իր նահատակվելուց առաջ Պողոս առաքյալը կանխատեսեց մեր ժամանակը եւ իր ամենամոտ աշակերտին Տիմոթեոսին գրեց հետեւյալը. Սա Պողոս առաքյալի վերջին նամակն է, որ նա գրեց անմիջապես իր գլխատումից առաջ։ Նա ասաց. Տիմոթեոս, երկրորդ Տիմոթեոսի 3-րդ գլխի առաջին խոսք. Տիմոթեոս, վերջին օրերում քրիստոնյա լինելը շատ դժվար է լինելու։ Ես ցանկանում եմ, որպեսզի դուք մտածեք այդ մասին։ Պողոսն ասաց, որ այն ժամանակը, երբ մենք ապրում ենք, ամենադժվարն է քրիստոնյա լինելու համար։ Ինչու՞։ Մենք ուսումնասիրեցինք Պողոսի կյանքը նախորդ դասերից մեկում եւ տեսանք այն դժվարությունները, որոնք նա կրել էր։
Նա քարկոծվել էր, ենթարկվել նավաբեկության, ծեծվել փայտերով։ Նրան մտրակել էին 5 անգամ։ Գիտեք ինչ էին անում մտրակելիս։ Do you know what they did when they whipped those guys? They would Նրանք կապում էին մարդկանց հատուկ սյունից, պարանով նրանց դաստակները կապում էին այնպես, որ նրանք կանգնեին իրենց ոտքերի մատների վրա։ Նրանք ձգում էին իրենց մեջքը, որպեսզի մտրակի պարաններն այսպես խոցեին իրենց մարմինը։ so when the 39 հարված 5 տարբեր դեպքերում split open their flesh just like that. 39 lashes. նրանց ծեծել են փայտերով։ Ինչու էին մարդկանց ծեծում փայտերով։ Նրանց ոսկորները կոտրելու համար։ Ես երբեք չեմ մոռանա, երբ սենյակ էի ավելացնում Ֆլորիդայում գտնվող մեր տան մեջ։ Գիտեք, սպորտը մինչև օրս մեծ տեղ է զբաղեցնում իմ կյանքում։ Ես հիշում եմ, որ հայրս լավ վարպետ էր։ Ինչպես եւ կինս, սակայն ցավոք նա ամուսնացավ այնպիսի մարդու հետ, ով չէր ժառանգել իր հոր հմտությունը, որովհետեւ անկեղծ ասած, ես այնքան էլ հմուտ չեմ այդ հարցերում։ Good when it comes to that kind of stuff. Ես ցանկանում եի ապացուցել կնոջս, որ լավ վարպետ եմ։ Մեր աշխատողներից մեկի հետ մենք մի սենյակ ավելացրինք մեր տան մեջ։ Նա հրաշալի վարպետ էր եւ մենք մեկուսացնում ենք սենյակը գամերի հրացանով։ Երևի գիտեք թե դա ինչ է։ Դուք սեղմում եք կրակում եւ գամը դուրս է թռչում ու անմիջապես մտնում է փայտի մեջ։ Ես հակառակ էի պահել այդ գործիքը։ And I remember clamping Եվ հիշում եմ թե ինչպես կրակեցի եւ գամը մտավ ուղիղ միջնամատից մեջտեղի ոսկրի մեջ։ Ես գոչեցի բայց մի փոքր ավելի բարձր։ Ես անտանելի ցավ էի զգում։ so Ցավն այնքան ուժեղ էր, որ ես արթնանում էի գիշերվա կեսին։ that it woke me up in the Երբեք չեմ մոռանա, որ 6 շաբաթ անց հազիվ էի շարժում միջնամատս։ Ես հարցրի մի բժշկի. «Միթե այսպես տևելու է մինչև կյանքիս վերջ»։ Նա ասաց. «Ոչ, դու վնասել ես քո ոսկորը, իսկ այդ դեպքում ցավը շատ տանջալի է»։ bone. And when you bruise your bone, there's Ահա թե ինչու էին Պողոսին ծեծում փայտերով։ and so Նրանք ցանկանում էին, որպեսզի նա հենց այսպիսի ցավ զգար ողջ մարմնում։ kind of pain all over his body. But then he Բայց նա նայում է մեր օրերին եւ ասում, որ սա լինելու է ամենադժվար ժամանակը քրիստոնյա լինելու համար։ time in history to be a Christian. So my question Ինձ մոտ հարց է ծագում, ինչու Պողոս։ Ինչով են տարբերվում մեր ժամանակները քո ժամանակներից։ Նա տալիս է մեզ պատասխանը։ Մարդիկ կլինեն ինքնասեր, ագահ, սնապարծ ու ինքնահավան։ he says people will be selfish. Նրանք կլինեն հայհոյող, անհնազանդ, իրենց ծնողներին They will be անշնորհակալ եւ ոչ աստվածապաշտ։ they'll be ungrateful. They'll be Նրանք կլինեն անգութ, անողորմ, չարախոսներ, բռնի եւ կատաղի։ fierce. And Նրանք կատեն այն, ինչ բարի է, կլինեն նենգ, հանդուգն եւ լծվածապարտությամբ։ Նրանք կսիրեն հաճույքն ավելի շատ, քան Աստծուն։ of God. Now I read that list. Ես կարդացի այս ցուցակը եւ մտածեցի, չէ՞ որ մարդիկ այդպիսին էին Պողոսի ժամանակ։ Society. I mean, come on. Պետրոսն ասաց. «Փրկվեք այս այլասերված սերնդից»։ You better believe Ավելի լավ է հավատակ, որ մարդիկ ոչ քրիստոնյա հասարակության մեջ Պողոսի օրերում եսասեր եւ ագահ էին։ Նրանք պարծենկոտ էին, ամբարտավան, հայհոյիչ եւ անհնազանդ ծնողներին։ insulting. They were disobedient to parents. Ես դեռ չեմ հասկանում պատճառը։ What makes Ինչու է մեր ժամանակն ամենադժվարը պատմության մեջ քրիստոնյա լինելու համար, because որովհետեւ այդ հասարակությունը չէր տարբերվում մերից։ Պողոսը տալիս է այս հարցի պատասխանը։ he goes Անմիջապես հաջորդ խոսքում նա ասում է. նրանք այնպես կվարվեն, ասես թե կրոնասեր են, բայց կմերժեն այն զորությունը, որ կարող է աստվածապաշտ դարձնել նրանց։ Այլ խոսքերով, Պողոսը չի ասում, որ այս հատկանիշները կդրսևորվեն հասարակության մեջ։ Դրանք կդրսևորվեն նրանց միջև, ովքեր դավանում են, թե քրիստոնյա են։ found amongst people who profess Նրանք կմերժեն շնորհքի զորությունը, որը կարող է աստվածապաշտ դարձնել իրենց։ Դժվարությունը բխում է այն հավատացյալներից, ովքեր փողզիչման են գնում հետևելով ճշմարտությանը։ unbelievers compromising truth. Paul Պողոսը ինչպես նաև նոր կտակարանի այլ հեղինակներ նախազգուշացնում են մեզ, որ այս վերջին ժամանակներում այն մարդկանց մեծամասնությունը, ովքեր դավանում են թե վերստին ծնված քրիստոնյաներ են, հաստատ չեն կանգնի Աստծո շնորհքի մեջ։ Հետևաբար նրանք չեն դրսևորի Քրիստոսի հատկանիշները։ Նրանք կմերժեն շնորհքի զորությունը, որը կարող է առանձնացնել իրենց որպես արքայության անկոտրում զինվորներ, սակայն կշարունակեն հավատալ, որ փրկված են հենց այդ շնորհքով։ Այս մարդիկ ցած են դրել իրենց թիերը։ Ամենավատն այն է, որ իմ տեսիլքում կա այն մեծ զբոսանավեր, որոնք լիքն էին նման մարդկանցով։ they had all compromised. They were all saying on the Նրանք միաբանված են եւ բոլորն է փողզիչման էին գնացել։ Նրանք ասում էին իրենց զբոսանավերում. մենք փրկված ենք շնորհքով։ Հիսուսի անունը կպահի մեզ պատժից, սակայն նրանք դեռևս ապրում էին այնպիսի կյանքով, որը ոչնչով չէր տարբերվում աշխարհից։ Նրանք հավատում էին այնպիսի ավետարանին, որն անկարող է փոխել իրենց։ Նրանց միացյալ հավատքն ավելի համոզիչ էր դարձնում խաբեությունը։ They're not Նրանք ոչ միայն խաբում են իրենց, այլ նույնպես մոլորեցնում են ուրիշներին իրենց կենսավոճով կամ ուսմունքներով։
դրթելով շատ անկեղծ հավատացյալների սայթաքել։ Ահա թե ինչու է հիմա ամենադժվար ժամանակը քրիստոնյա լինելու համար։ Ժամանակի ընթացքում ես մի եզրակացության եկա։ Ես հասկացա, որ մեծագույն պայքարը վաղ եկեղեցում ուղղված էր օրինապաշտության դեմ։ Առաջին եկեղեցում կային շատ ուսուցիչներ, ովքեր սովորեցնում էին, որ մարդը պետք է արդարանա օրենքը պահելու միջոցով։ Բայց այսօր մենք չենք բախվում այս խնդրին։ Այս վերջին օրերի պայքարն անօրինության եւ ցանկասիրության դեմ է։ Շատ հավատացյալներ այսօր դարձել են անզուսպ, մարմնական, աշխարհիկ եւ անհնազանդ Աստծո ճանապարհների նկատմամբ։ Fleshly, worldly, disobedient to the ways of God church. Այս նորամուծությունը սովորեցնում է, որ կարելի է ստանալ փրկությունը, սակայն չունենալ փոխված կյանք։ Մենք ապրում ենք համարյա նույն կերպով, ինչ մինչև փրկվելը, բայց այժմ մենք ակումբի անդամ ենք։ Մենք կրում ենք ակումբի կրծքանշանը, խոսում ակումբի լեզվով, սակայն այլևս անկոտրում կերպով չենք հնազանդվում ճշմարտությանը։ Խոսելով վերջին օրերի մասին, Հիսուսը զգուշացնում է ճիշտ նույն բաների մասին։ Նա ասում է. «Մեղքը կիշխի ամենուր, եւ շատերի սերը կսառչի, բայց նրանք, ովքեր կդիմանան մինչև վերջ, կփրկվեն»։ Գիտեք, մեղքն իշխում էր ամենուր Հիսուսի օրերում։ Ինչով է տարբերվում մեր ժամանակը։ Նա խոսում էր եկեղեցու մասին, այլ ոչ թե հասարակության։ Խոսելով հավատացյալների մասին, նա ասում էր. «Մեղքը կիշխի ամենուր։ Նրանցից շատերի սերը կսառչի, բայց նրանք, ովքեր կդիմանան մինչև վերջ, կփրկվեն»։ Ես գիտեմ, որ Հիսուսը խոսում էր եկեղեցու մասին, որովհետև անկարելի է սա ասել հեթանոսին, ով երբեք չի լսել ավետարանը։ Եթե դու դիմանաս մինչև վերջ, ապա կփրկվես։ Նա նույնիսկ չի սկսել իր ընթացքը։ Եթե դու դիմանաս մինչև վերջ, կփրկվես, կարելի ասել այն մարդուն, ով արդեն սկսել է ընթացքը։ Բանալի բառն այստեղ դիմանալն է։ Եթե հարկավոր է դիմանալ, ուրեմն լինելու է ընդդիմություն։ Լինելու է հակառակություն կամ նեղություն ճշմարտությանը հետևելու ճանապարհին։ Մենք պետք է անկոտրում լինենք մեր ընթացքը բարեհաջող կերպով ավարտելու համար։ Դուք ինձ հետ եք։ Պողոսը շարունակում է լուսաբանել այս թեման Տիմոթեոսին ուղղված իր նամակի մեջ։ Նա շարունակում է խոսել այս մասին։ Որովհետև խնդրի մասին խոսելուց հետո նա շարունակում է ասելով. «Խաբեբաները կշարունակեն ավելի վատը դառնալ, խաբվելով եւ խաբելով ուրիշներին, բայց դու շարունակիր մնալ այն ճշմարտությունների մեջ, որ քեզ սովորեցրել են եւ հաստատուն հավատք ունեցիր»։ Դուք նկատեցիք, որ խաբեբաները ոչ միայն կխաբեն ուրիշներին, այլ նաև անձամբ կխաբվեն։ Ինչպես նրանք կխաբեն մարդկանց։ Ոչ միայն իրենց սովորեցրածով, այլ նույնպես կյանքի ոճով։ Նրանք ապրեն ըստ այն ավետարանի, որը չի կարող վերափոխել իրենց։ Ճշմարտությունը նորաձև չէ, ես ցանկանում եմ, որպեսզի դուք գրեք սա։ Եթե դուք դիտում եք այս դասընթացը, գրեք սա ձեր նշումների մեջ։ Ճշմարտությունը նորաձև չէ։ Այն հաստատուն է մնում ժամանակի ընթացքում եւ չի կրում մշակույթի ազդեցությունը։ Պողոսը խորհուրդ է տալիս Տիմոթեոսին հարատևել ճշմարտության մեջ։ Թույլ տվեք կրկին կարդալ, բայց դու շարունակիր մնալ այն ճշմարտությունների մեջ, որ քեզ սովորեցրել են եւ հաստատուն հավատք ունեցիր։ Այս աշխարհը հրապուրում է իրեն հետևելու համար, բայց դա ընդամենը տանելու է մեզ խաբեության։ Այնպես որ Պողոսը շարունակում է. «Քեզ սովորեցրել են սուրբ գրքերը մանկությունից, եւ դրանք տվել են քեզ իմաստություն, որպեսզի դու ընդունես այն փրկությունը, որը գալիս է Հիսուս Քրիստոսին վստահելուց»։ Բոլոր սուրբ գրքերը ներշնչված են Աստծուց եւ օգտակար են սովորեցնելու մեզ, թե որն է ճշմարիտը եւ օգնելու մեզ գիտակցել, թե որն է սխալ մեր կյանքում։ Այն ուղղում է մեր ճանապարհները եւ սովորեցնում անել այն, ինչ ճիշտ է։ Այն Աստծո միջոցն է, որով նա պատրաստում է մեզ ամեն կերպ լիովին սպառազինված յուրաքանչյուր բարի գործի համար, որն Աստված ցանկանում է, որ մենք անենք։ Թույլ տվեք ընդգծել երկու բան Պողոսի խոսքերից։ Նախ եւ առաջ սուրբ գրքերը։ Այս գրքերը ոգեշնչված են Աստծուց։ Դուք ինձ հետ եք, իսկ հետո գրված է մանկությունից։ Սուրբ Գիրքն այն ճշմարտությունն է, որը վեր է ժամանակից եւ մշակույթից։ Ես անկեղծորեն կարող եմ ասել, որ մշակույթը լիովին այլ էր, երբ ես երեխա էի, բայց Սուրբ Գրքի ճշմարտությունն անփոփոխ է մնացել այն ժամանակվանից, երբ ես երեխա էի։ Ինձ դուր են գալիս մշակութային փոփոխությունները։ Ինձ դուր է գալիս կրել այն վենաշապիկները, որ մենք կրում ենք այսօր։ Ես այնքան ուրախ եմ, որ քարոզիչներն այլևս կոստյումներ չեն կրում։ Ես ուրախ եմ, որ մենք կարողացանք հասկանալ, որ Աստված կարող է ուծել ջինսի կտորը նույն հեշտությամբ, որով կարող է ուծել սովորական կտոր։ Ամեն։ Մշակույթը փոխվել է եւ դա լավ է։ Մենք դարձել ենք զգայուն մարդկանց հանդեպ մեր մեթոդներով եւ դա լավ է, բայց դուք չեք կարող դառնալ զգայուն մարդկանց հանդեպ, երբ խոսքը ճշմարտությանն է վերաբերում։ Որովհետեւ Պողոսն ասաց. «Եթե ես դեռ ցանկանայի հաճեցնել մարդկանց, ես այլևս Քրիստոսի ծառան չէի լինի»։ Այն պահին, երբ մենք փոխում ենք մեր ուղերձը մարդկանց հաճեցնելու համար, մենք անմիջապես թողնում ենք Քրիստոսի ծառա լինելու մեր կոչումը։
Իսկ ինչ վերաբերում է մեր ոճին եւ մշակույթին, ապա Պողոսն ասում է. ես դարձա ամեն բան ամենի համար։ Եթե ես խոսեմ գործարար մարդու հետ, ես կոստյում կկրեմ։ Եթե ես խոսեմ երիտասարդների հետ, ես ջինս կհագնեմ։ Ինչու, որովհետև ես դառնալու եմ ամեն բան ամենի համար, բայց չեմ փոխելու իմ ուղերձը։ Բայց այսօր մենք գցել ենք ավետարանի վարկանիշը։ Հիսուսը կոչվում է գլորման քար եւ գայթակղության վեմ։ Մենք փոքրացրել ենք նրան, դարձնելով փոքրիկ քար, որի վրայով յուրաքանչյուրը կարող է հեշտությամբ անցնել։ Նա այլևս գլորման քար չէ, նա այլևս գայթակղության վեմ չէ։ Գիտեք, ճշմարտությունը պետք է հակառակվի։ Ճշմարտությունը պետք է վիրավորի մեր անձը եւ դա կօգնի, որպեսզի մենք բժշկվենք, որովհետեւ մենք կփոխենք մեր խենթ մտածելակերպը եւ հավատալիքները հետեւելով Աստծո արքայության մտածելակերպին եւ համոզմունքներին։ Բայց խնդիրն այն է, որ շատ քարոզիչներ այսօր կորցրել են ավետարանի հիմքը։ Նրանք համարձակ չեն հռչակում ճշմարտությունը, նրանք չեն հռչակում այն սիրով։ Նրանք փոխում են ուղերձը հարմարեցնելով նորաձև միտումներին։ Դուք ինձ հետ եք։ Դուք ինձ հետ եք։ Մեզանից շատերը կարծում են, որ Պողոսն ավարտեց իր միտքը 3-րդ գլխում, սակայն նրա թուղթը պարզապես մեկ երկար նամակ է։ Եկեղեցին ավելացրել է գլուխները եւ խոսքերը շատ ավելի ուշ։ Սա մեկ նամակ է եւ գիտեք, տարիներ շարունակ ես չէի հասկանում, թե ինչ էր Պողոսն իրականում ասում Տիմոթեոսին, որովհետեւ չէի կապակցում 3-րդ գլուխը 4-րդի հետ։ Բայց երբ միացնեք այդ երկուսը, դրանք նորովի կբացվեն ձեզ համար։ Որովհետև անմիջապես այն բանից հետո, երբ նա խոսում է սուրբ գրքերի մասին, որ Տիմոթեոսը գիտեր մանկությունից, նա ասում է. Տիմոթեոս, ես պատվիրում եմ քեզ։ Սա շատ խիստ արտահայտություն է։ Թույլ տվեք պարզ ասել, Պողոսը չէր կարող ավելի խիստ պատվեր տալ նրան։ Նա ասաց. ես պատվիրում եմ քեզ Աստծո եւ Տեր Հիսուս Քրիստոսի առջև։ Կարող եք պատկերացնել, որ ինչ որ մեկին ասում եք. ես պատվիրում եմ քեզ Աստծո եւ Հիսուս Քրիստոսի առջև։ Չեմ կարծում, որ կարելի է ավելի խիստ պատվեր տալ։ Ով դատելու է կենդանիներին եւ մեռելներին իր հայտնության եւ թագավորության ժամանակ, քարոզիր խոսքը։ Տեսնում եք, հենց նոր նա քարոզում էր սուրբ գրքի մասին։ Այն մասին, որ բոլոր գրքերը ոգեշնչված են Աստծո կողմից, իսկ այժմ նա ասում է. պատվիրում եմ քեզ, քարոզիր խոսքը։ Նա չի ասում քարոզիր փիլիսոփայություն։ Քարոզիր առաջնորդության սկզբունքներ, աշխարհիկ առաջնորդության սկզբունքներ։ Նա չի ասում քարոզիր հաջողության հասնելու միջոցների մասին, կամ ցանկացած բան, որ հատուկ է մեր ժամանակներին։ Նա ասում է քարոզիր սուրբ գիրքը, որը չի ենթարկվում ժամանակներին։ Քարոզիր խոսքը, պատրաստ եղիր հարմար պահին եւ ոչ հարմար պահին։ Համոզիր, հանդիմանիր, հորդորիր ողջ երկայնամտությամբ եւ ուսմունքով, որովհետև կգա ժամանակ եւ հավատացեք ինձ, այդ ժամանակն արդեն եկել է, երբ նրանք չեն հանդուրժի առողջ վարդապետությունը։ Իսկ ինչ է վարդապետությունը։ Վարդապետությունն ավելին է, քան ուսմունքը։ Վարդապետությունը հիմքային ուսմունք է։ Դա այն ուսմունքն է, որ միավորում է ամեն ինչ։ Դուք ինձ հետ եք։ Նա ասաց գալիս է ժամանակը, երբ նրանք չեն հանդուրժի առողջ վարդապետությանը, հիմքային ուսմունքը, որ միավորում է ամեն ինչ, այլ կվարվեն ըստ իրենց սեփական ցանկությունների, քանի որ իրենց ականջներն են ձգտում դրան։ Նրանք իրենց համար կդիզեն ուսուցիչներ եւ կդարձնեն իրենց ականջները ճշմարտությունից։ Ահա թե ինչու է հիմա ամենադժվար ժամանակը քրիստոնյա լինելու համար։ Պողոսը հաստատում է, որ ամբողջ սուրբ գիրքը ոգեշնչված է Աստծո կողմից եւ օգտագործվում է մեր կյանքերն առաջնորդելու համար եւ պատվիրում է Տիմոթեոսին սովորեցնել այն։ Ինչու՞։ Որովհետեւ ժամանակ կգա, երբ մարդիկ չեն հանդուրժի առողջ վարդապետությունը։ Ցավոք ես ականատես եմ եղել, թե ինչպես են մեր հոգևոր հիմքերը փոխվում, հարմարվելով մեր ժամանակվա նորույթներին։ Դա այն աստիճան անվերահսկելի է դարձել, որ մի մեծ եկեղեցու հովիվ կարող է կանգնել իր եկեղեցական համայնքի առջև եւ հայտարարել, որ ինքը համասեռամոլ է եւ ընդունել հոտնկայս ծափահարություններ։ Ես տեսել եմ դա իմ իսկ աչքերով։ Մյուսը կարող է հայտարարել, որ բժշկությունն այլևս Աստծո կամքը չէ եւ նրա համայնքը Աստծո խոսքին հավատալու փոխարեն կհավատա նրան։ Մեկ այլ ծառայող կարող է գիր գրել պնդելով, որ ի վերջո բոլորը երկինք են գնալու եւ ոչ ոք չի այրվելու հավիտենական կրակի մեջ, եւ նա դեռ աստղ է համարվում քրիստոնյաների միջև։ Եվս մեկ քարոզիչ կարող է վիճարկել.
Հիսուս Քրիստոսի ծնունդը կույսից եւ Հիսուսի վերադարձը, բայց եւ այնպես քրիստոնեական հավատքի առաջնորդ համարվել։ Ես կարող եմ մի քանի հատոր գրել, թվարկելով բոլոր նման երևույթները։ Եթե մենք անդրադառնանք հարցումների վիճակագրությանը, մենք կարող ենք հասկանալ այս զավեշտալի իրավիճակի պատճառը։ Ահա որոշ վիճակագրական տվյալներ բառնակազմակերպության կողմից։ Վերստին ծնված քրիստոնյաների միայն 46%-ն է հավատում բացարձակ բարոյական ճշմարտությանը։ Դա նշանակում է, որ վերստին ծնված քրիստոնյաների 54%-ը չի հավատում բացարձակ բարոյական ճշմարտությանը։ Ավետարանական քրիստոնյաների ավելի քան 50%-ը հավատում է, որ բացի Հիսուս Քրիստոսից երկին գնալու այլ ճանապարհներ կան։ Միայն վերստին ծնված քրիստոնյաների 40%-ն է հավատում, որ սատանան իրական ուժ է։ Զարմանալի չէ, որ մարդիկ չեն հակառակվում սատանային։ Ինչպես սա կարող է պատահել։ Պատասխանը Տիմոթեոսին ուղված Պողոսի խոսքերում է։ Նրանք անկոտրում կերպով չեն պահել ճշմարտությունը։ Մենք ավելի ու ավելի շատ ենք լսում այն ավետարանը, որը չի ենթադրում փոփոխություններ մարդկանց կյանքերում։ Դրա կենտրոնական ուղերձը շարունակ ազդարարում է։ Հիսուսը մահացավ մեր մեղքերի համար, որպեսզի երկինք տանի մեզ, սակայն մենք մարդ ենք եւ Աստված հասկանում է, որ մեր կյանքում չար բաներ կան եւ մենք տարբեր սեռական նախընտրություններ ունենք։ Վերջերս հայտնի դարձած ուսմունքը պնդում է, որ պետք չէ ապաշխարել։ Հավատացյալներին ցնծությամբ հայտնում են, որ այլևս կարիք չկա տրտմել մեղքի պատճառով կամ խոստովանել այն մեր բարեխոսին, որովհետեւ մեղքն արդեն ծածկված է շնորհքով։ Ես լսել եմ այդ ուսմունքի կողմնակիցներից, թե որքան պարզ, թարմ եւ ազատագրող է այն։ Բայց եթե դա լիներ ճշմարտության ցուցանիշը, ապա ցանկացած ուսմունք, որը հաճեցնում է մարմնին, ճշմարտություն կլիներ։ Հիշում եք, բոլորն ընդունեցին Ահարոնի ուսմունքը հորդ ձուլելու մասին, որովհետև նրանք ստանալու էին այն սեռական հաճույքը, որ ցանկանում էին։ Նրանք անվանեցին այդ հորդին Յահվե։ Նրանք չանվանեցին Բահաղ կամ որևէ այլ եգիպտական աստծո անունով, այլ Յահվե։ Այնպես որ հարց ունեմ այն ուսուցիչներին, ովքեր ասում են, որ այլևս ապաշխարության կարիք չկա, միթե Հիսուսը հեռացել էր հավատքի հիմքերից, երբ հայտնության գրքի 7 եկեղեցիներից 5-ին պատվիրեց ապաշխարել։ Հիսուս, դու իսկապես որ չունես այդ ուսմունքը, այնպես չէ։ Դու չես համապատասխանում մեր մշակույթին եւ նորույթներին։ Մենք ապրում ենք շնորհքի ժամանակաշրջանում։ Ինչու դու պատվիրեցիր այդ եկեղեցիներին ապաշխարել։ Դուք դեռ ինձ հետ եք։ Իրականում մենք ուսուցիչներ ենք դիզել մեզ համար, ովքեր հեռացրել են մեզ ողջամիտ վարդապետությունից։ Այս նենգավոր մարդիկ մշակել են այնպիսի ավետարան, որը հարմարվում է մեր մշակույթի կենսավոճին։ Ճշմարտությունն այլևս չի ձևավորում հավատացյալի կյանքը։ Փոխարենը ճշմարտությունն է վերաձևավորվում ըստ հասարակական միտումների։ Ինչու մեր ականջները ձգտում են լսել խոսքեր, որոնք թույլ կտան մեզ անկողի մտնել այս աշխարհի հետ, այլ ոչ թե դուրս գալ նրանց միջից եւ առանձնանալ։ Շատերը զգում են, որ Սուրբ Հոգին ետ է պահում իրենց, երբ նոր են սկսում սիրախաղանել փոխզիջման հետ։ Սակայն մեծամասնությունը, որը մեծ զբոսանավերի մեջ է եւ ընթանում է հոսանքի ուղղությամբ, ի վերջո հանգցնում է հոգու ձայնը եւ փակում այդ մարդկանց ականջները, այնպես որ նրանք այլևս չեն կարողանում լսել ճշմարտությունը։ Ահա թե ինչու է սա ամենադժվար ժամանակը քրիստոնյա լինելու համար եկեղեցու պատմության մեջ։ Միթե մենք պետք է զարմանանք։ Կա մարգարեություն մեծ նահանջի մասին, որ տեղի է ունենալու մեր օրերում։ Պողոսը գրեց եւ ասաց. թող ոչ ոք չխաբի կամ չմոլորեցնի ձեզ որևէ կերպով, որովհետև այդ օրը չի գա, եթե չգա նահանջը, մինչև որ գա այն մարդկանց կանխասած մեծ նահանջը, ովքեր դավանում էին, թե քրիստոնյա էին։ Երկրորդ Տիմոթեոս 2:3 Պողոսն ասաց այս մասին։ Հիսուսն ասաց այս մասին, ինչու մենք չենք հավատում սրան։ Մյուս կողմից մենք գիտենք, որ միևնույն ժամանակ բարձրանալու է չեմպիոնների սերունդ։ Այս չեմպիոնները նախ եւ առաջ անվանվում են Աստծո որդիներ եւ դուստրեր։ Այսինքն խոսքը երիտասարդ սերնդի մասին է։ Դրանից հետո նրանք կոչվում են ծառաներ եւ աղախիններ, նույնպես երիտասարդներ եւ ծերեր, եւ գիտեք թե ինչն է դառնալու այս չեմպիոնների հարթակը՝ մեծ հակառակությունը։ Փոխզիջումը։ Այն ժամանակաշրջանը, երբ քրիստոնյա լինելը դժվար է լինելու, բառացիորեն կդառնա այս անկոտրում չեմպիոնների, այս անկոտրում հավատացյալների հարթակը։
Նրանք պարտության կմատնեն խավարը եւ խաբեությունը, նրանք չեն նահանջի, այլ իրենց համառ հավատքի եւ գործերի միջոցով կընդարձակեն արքայության սահմանները։ Նրանք ճշմարտապես աչքի կընկնեն որպես վառ լույսեր Աստծո փառքի համար։ Նրանք գերազանց կլինեն կյանքի բոլոր բնակավարներում, ոչ թե փոխզիջման միջոցով, այլ այնպես ինչպես Դանիելը։ Թանկագին պատերազմող, ես խոսում եմ բոլորիդ հետ, եւ ձեզ հետ, որ այստեղ եք, եւ այս դասընթացը դիտողների հետ։ Ես հույս ունեմ, որ դուք կդառնաք այս չեմպիոններից մեկը։ Անկախ նրանից, թե ինչպիսի հակառակություն կա ձեր առջև, դիտարկեք դա որպես միջոց, որը կբարձրացնի ձեզ իշխանության հաջորդ մակարդակի վրա։ Պողոսը հանդիպես նման հակառակության եւ թվում էր, թե նա կենթանի չէր մնա։ Լսեք նրա խոսքերը։ Ամեն ինչ այնքան վատ էր, որ մենք չենք մտածում, թե կենթանի դուրս կգայինք այդ իրավիճակից։ Մենք այնպես ենք զգում, ասես մահվան հերթի կանգնած լինեինք։ Ամեն ինչ կուտակվել էր մեզ վրա։ Սակայն ինչպես պարզվեց, դա լավագույն բան էր, որ կարող էր պատահել մեզ հետ։ Այդ իրավիճակից դուրս գալու համար մեր սեփական ուժին կամ խելամտությանը վստահելու փոխարեն մենք ստիպված ենք ամբողջովին վստահել Աստծուն։ Մեր իրավիճակի համար վատ միտք չէր, քանի որ նա այն Աստվածն է, ով հարություն է տալիս մեռելներին։ Եվ նա արեց դա, նա փրկեց մեզ վերահաս կործանումից։ Եվ նա կանի դա կրկին փրկելով մեզ այնքան, որքան մենք փրկության կարիք կունենանք։ Ինչպիսի խոսք է։ Գիտեք, ինձ դուր է գալիս այս հատվածը։ Պարզվեց դա լավագույն բան էր, որ կարող էր պատահել մեզ հետ։ Ինչպիսի զորավոր վերաբերմունք ուներ այս մարդը։ Դժվարությունն այնքան խիստ էր, որ թվում էր նրանք մահանալու էին, սակայն նա պնդում է, որ դա լավագույն բանն էր, որ կարող է պատահել իրենց հետ։ Հաղթահարելով հակառակությունը նա հայտնվել էր իշխանության եւ զորության ավելի բարձր մակարդակի վրա։ Աստծո շնորհքը բավական էր։ Աստված կփրկի մեզ կրկին ու կրկին։ Մենք ընդհանրապես պետք է մնանք ճշմարտության մեջ։ Հակոբոսը գրում է. Աստված կօրհնի ձեզ, եթե դուք չհանձնվեք, երբ ձեր հավատքը փորձվում է։ Նա կվարձատրի ձեզ փառավոր կյանքով։ Նայեք Հովսեփի օրինակին։ Մեկ բանը չնահանջել քո սեփական կարողությամբ։ Ամենքը չէ, որ կարող են անել դա։ Մեկ այլ բան է հաստատ կանգնել նրա կարողությամբ։ Դուք մեկ եք նրա հետ։ Դուք ունեք նրա շնորհքը։ Պողոսը նորից գրում է. ամեն կողմից փորձանքները ճնշում էին մեզ, բայց մենք փշրված եւ կոտրված չենք։ Մենք շփոթված ենք, բայց չենք հանձնվում եւ չենք դադարում առաջ գնալ։ Մենք Քրիստոսի մարմինն ենք, մենք չենք հանձնվում, մենք կանգ չենք առնում։ Երկրորդ Կորինթացիների 4:1-ում գրված է. մենք երբեք չենք հանձնվում։ Երկրորդ Կորինթացիների 4:16-ում գրված է. այնպես որ մենք չենք հանձնվում, ինչպես մենք կարող ենք անել դա։ Այս խոսքերի ցուցակը շարունակելի է։ Դուք ստեղծված եք զարմանալի կերպով հաջողության հասնելու համար։ Մյուս կողմից երբեք չմտածեք, որ Աստված թողնելու է ձեզ։ Լսեք առաջին Կորինթացիների 1:9-ի խոսքերը։ Աստված, ով դրել է ձեր սկիզբն այս հոգևոր նախաձեռնության մեջ, տալիս է մեզ իր որդու եւ մեր Տիրոջ Հիսուսի կյանքը։ Նա երբեք ոչ մի իրավիճակում չի հանձնվի եւ չի թողնի ձեզ։ Երբեք չմոռանաք դա։ Ամեն։ Ո՞րն է Աստծուն չթողնելու վարձքը։ Ես խոսում եմ այս մասին գրքի 16-րդ եւ 17-րդ գլուխներում։ Հավատացնում եմ ձեզ, դուք պետք է կարդաք դա։ Ես ժամանակ չունեմ, որպեսզի քարոզեմ այդ մասին, բայց կկարդամ ձեզ Հիսուսի խոսքերը վարձքի մասին։ Հայտնություն 2:26-ում Հիսուսն ասաց. ահա այն վարձատրությունը, որ ես ունեմ ամեն հաղթողի համար։ Յուրաքանչյուրի, ով շարունակում է առաջ գնալ եւ հրաժարվում է հանձնվել, դուք կիշխեք ազգերի վրա։ Ոչ միայն գալիք աշխարհում, այլև այս կյանքում, բոլորը ովքեր ընդունում են Աստծո առաջ շնորհքը եւ ձրիաբար արդարանում նրա առջև, կիշխեն կյանքում Քրիստոսի միջոցով։ Երկրորդ Տիմոթեոսի 2:12-ում Պողոսը կրկնում է Հիսուսի խոստումը ասելով. եթե մենք չհանձնվենք, մենք կիշխենք նրա հետ։ Եվ կրկին, մի հոգնեք բարին գործելուց։ Մի հուսահատվեք եւ հանձնվեք, որովհետեւ մենք օրհնության հունձ կհնձենք պատշաճ ժամանակին։ Գաղատացիների 6:9 Դուք ունեք զորություն երբեք չհանձնվելու համար, դուք ունեք այն, ինչ անհրաժեշտ է բարեհաջող ավարտի համար, այսինքն Աստծո շնորհքը։ Այն չի կարող ձախողվել, այնպես որ հաստատ եւ վստահությամբ քայլեք դեպի ձեր մրցանակը։ Միգուցե դուք պետք է ինչ-որ աստվածային առաջադրանք կատարեք։ Ձեր առաջադրանքը կարող է զբաղեցնել ձեր կյանքի ինչ-որ հատվածը կամ նույնիսկ ամբողջ կյանքը։ Ձեզ վիճակված է հաղթել եւ թագավորել։ Դուք արտոնված եք ապրել կայացած եւ առատ կյանքով։ Դուք կունենաք այդ կյանքը, եթե շարունակեք գնալ առաջ։ Որովհետեւ Առակաց 13:12-րդ խոսքում գրված է. կատարված փափագը կենաց ծառ է։ Իշխանությունը սպասում է ձեզ, երբ դուք հաղթահարեք դժվարությունները։ Դուք ակնառու կդառնաք
շարունակ ձեր թագավորի փառքի համար։ Սա անչափ քաղցր պարգև է։ Հիշեք Սաղմոս 27-ի 14-րդ խոսքը. մնացեք Աստծո հետ, եղեք համարձակ, մի հանձնվեք։ Ես կրկին կասեմ, մնացեք Աստծո հետ, եղեք անկոտրում հավատացյալ։ Աստված օրհնի ձեզ։ Հուսով եմ ձեզ դուր եկավ այս դասընթացը։ Ամեն, ամեն, ամեն։ Անկոտրում հոգի դասընթացն այն բազմաթիվ ուսմունքներից մեկն է, որոնք հասանելի են Messenger International ծառայության կողմից։ Մեր նյութերի մասին հավելյալ տեղեկությունների համար այցելեք մեր առցանց messengerinterntional.org կայքեջը։ Հուսով ենք ձեզ դուր եկավ այս դասընթացը, եւ դուք սովորեցիք, թե ինչպես կարող եք իշխել այս կյանքում։